Մեկ օր ինձ հետ եւ Լիլիի հետ Աշտարակ քաղաքում պրավայի քննության օր։ Ես 3 ժամ շուտ եմ եկել եւ դրա համար գտել ենք կաֆեշկա այստեղ, որ նստենք 3 ժամ։ Ույայզի, դերբե մնացել է։ Ույայզի։ Եվ այո, ես ստացա քննությունը 20-ից 20։ Ուրիշ ձև չէր կարա լիներ։ Ես պրոստը վստահ էի իմ ուժերի վրա եւ իհարկե շնորհակալություն ընկեր Էդգարին, որ մի շաբաթվա ընթացքում ինքը ինձ սաղ տոմսերը հանգիստ սովորացրել է։ Նորա որոշ մոռնում Ջոնիկը։ Ու ամենախնդալու պահերից մեկը, երեխեք, այնտեղ տված էր ինչ թիվ ա ու ինչ գույն ա, նշած էր դեղին ու կարմիր։ Ես էս նայում եմ, համ մեջը դեղին կա, համ կարմիր կա, ես նայում եմ եղունգներիս, ասում եմ՝ «Դանու, նշենք կարմիր» ու էդի ճիշտ պատասխան եղավ։ Իրականում իմ ծանոթ մարդկանցից հաշված մարդիկ են ինձ շնորհավորել, բայց անծանոթ մարդիկ անթիվ անհամար շնորհավորանքներ են ինձ ուղարկել ու ես այնքան ուրախ եմ, ու այստեղ ես հասկացա, որ անծանոթ մարդիկ էլ ավելի ուրախ են իմ հաջողություններով, քան իմ սեփական ծանոթներն ու ընկերները։ Այ հիմա արդեն գնում եմ տուն շնորհավորելու ինքս ինձ։